ժողովուրդ մնացել ենք այս ջրի մեջ ու այնի հետ կապ չեն կարողանում հաստատել։ Խայտառակ վիճակա, մեքենան փչացել է էլեկտրականությունը ու ասես ջուրը լցվում է մեքենայի մեջ։ Խնդրում եմ, եթե այնի հետ կարող եք ինչ-որ կերպ կապ հաստատել, հաստատեք։ Կառավարական գարաժների դիմացն ենք։ Մեջն է։ Հա, մեջը, то есть այդ ամերիկյանի հետևը։ Խայտառակ վիճակ այստեղ։ Ու այնը ոչ մի կերպ չի պատասխանում, կամ զբաղված է, կամ չեն վերցնում։